Ich bin Knast von Chier. Im Terrain schaut Urach, schaut Hapart. Et oder Sangelains. Im Het schaut Lavrosa Zella. Jetzt Anna Sanele Emerin. In Kabachen mehr, wo ich sie wande, wo ich sie im Terrain Karwatsch im Kamelat erzählen. In Kschat Lavaile Urach, so war. Aslam Stasier Kusingalis, Galwe Mamjan, Atestabur Mane. Jete Mimart, Negozian Mitchliner. Im Terrain jetzt Lavgide. In Kim Het, Angera Ere. Ոչ թե մենք մեր ուտղա ենք եղել, շատ քիչ ենք մեր ուտղա էլ է, մենք ընկեր, լավ ընկերներ ենք եղել։ Դեպքը երբ ա եղել։ Հուլիսի 2-ին գիշերը։ Ես իմ հուլիսի 2-ին իմ տղու հետ խոսացել եմ, ասլաբան չմնաց, մամ ջան, գալու եմ դասարանցիներով հավաքվելու ենք, իրան պայմանավորվել էի, ասեց մամ, մի հատ բլախ, մի հատ գլխարկ, կարնես ինձ աշխատավարձին, ասի Սակճան, փողը կմնա, կգաս դու կարնես ցավոտանը, ես ինչ իմանամ, դու ինչ ռազմերի ական մի բան, դու կգաս քո չափով կարնես, ասել հա մամ ջան, շատ լավ այլ ենք, շատ, շատ, ինքը որ գնում էր պոստ ուրախություն էր իր համար, պոստի համար խելքի իրանը չէ, բայց ասում էր ատեստավորումը սպրծնեմ, տեղափոխվեմ Աբովյան, ասում էր մեկա, որ գալիս եմ 14 օրը ստեղ չունեմ։ Արդեն ինչում էր ծառայում։ Վերին շորժայում։ Ու այդ վախտ իմ տղու պոստխի եմ փոխել, ինչի համար։ Այսինքն։ Հա, ինքը իր ընկերներ հետ չի ելել։ Նա պոստում որ եղել է, պոստում չի եղել։ Այդ պոստում չի եղել, էլի վերին շորժայա, բայց այդ պոստում չի եղել մեկ երկրորդ։ Ու տենց առավոտ շուտ ժամը 6-ին Նարեկը զանգել է։ Մամ, սա քխի անհասանելի, ինքը երբեք չի սիրել, որ իրան ասել եմ Սարգիս, նեղացել ասել սակ հասակամ սակում, մամ, բա Սարգիս է, սա քխի անհասանելի, ասում հիմա ինքը անհասանելի ացավտան եմ, ինքը ասում եմ, ժամերին, ինքը ժամը 9-ից 10 ենք, պտի զանգեր ինձ ասել բարի լույսն ամջան, ասի ինչ այլ, ասեց, ոչ մի բան ասեց, ուղղակի հարցում, բայց Նարեկն էլ չի մացել։ Հետո եկան ինձ, որ ասեցին մեր գյուղացին։ Դուք զանգեցիք անհասանելի։ Ես չեմ, չզանգեցի։ Ասի Նարեկ ջան, ես բայց քան շուտ էլի, ասեց, մամ ջան, ուղղակի քունս չէր տանում, հելել եմ զանգեցի, սա քան անհասանելի, ասի ինքը այս ժամին, ինքը որ ես գիտեմ այդ ժամին ինքը անհասանելի է, ես իրան երբեք չեմ զանգել շատ։ Իդեի մացել եմ, որ պետք է ժամը 9-ից 10-ին զանգի։ Բա որ եկավ 9-10-ը չզանգեց։ Արդեն ես այդ վաղտի մացել եմ, ինձ արդեն ասել են, ու հլը դիակը մորկ չտարած, արդեն ինքնասպան ա եղել, իսկ ինչի, ասում եմ ռազմականին, ասում եմ ձեր իրանց պատասխանատուն ուր այղ, ասում այդ դրեք մի կող, ասում եմ իմ տղում Նարեկիս, մի տարի առաջ բանակ են տարել, մի տարի առաջ հուլիսի 20-ին բանակ են տարել, իրաժե ես էլ չեմ մացել, որ ինքը իծնե սրտի առատ ունի, գեներալնի կամիսեն անցելա, այդ ձև իմ երեխում բանակ են տարել, ռազմական ասում այդ էլ դրեք մի կող, ասում եմ իմ երեխ են վերջ անգամ, ում հետ ա խոսացի, ոդևորը կել են ասել ինքնասպան, ես էլ ծնող եմ, գժված, ծնորված, իրանց ասացը կրկնում եմ, ձեր տղան ինքնասպան լինելու պատճառն էր։ Ոչ, ինքը գիտես ինչ ուժեղ տղա է, ափսոս երանի նրան, ով չի ճանաչում իրան, ինքը գիտես ինչ ուժեղ տղա էր, ինքը ոչ մի ձևի, ինք իրանք խոսում են անկապ, անկապ, ասում ռազմականին, ասում են վերջի զանգը ով ա եղել, ինձ ձեռ են առնում, ասում են դպրոցի վերջի զանգի մասին ա խոսքը։ Այսինքն ձեր տղան մահացած։ Իմ տղան մահացած, Վարդենիսի ռազմականը, հենց անձամբ Վարդենիսի ռազմականը, ինձ ասում է… Պետը։ Չէ, պետը չէր, չէ, պետը չէր, ես իմ ով է, քննիչ չէր, ռազմականի աշխատող, քննիչ չէ էլը, ովշեմ ինձ ասում է, ես այդ մոմենտին ես շատ չեմ մանում իմ տղեն, այդ ելած իմ ուշքն ու միտքը իմ տղենա, ինձ ասում են, բանը անունչա, դպրոցի վերջի զանգի մասին ա խոսքը, հետի ասելու բանը, ձեր են առնում ինձ, մի խոսքով ինանց համար զինվորը զրոյա,
ես էդ կասեի, ու իմ տղեն առաջինը չի, հունվարից եսյան 16-րդն է իմ տղան, ու սաղ ինքնասպան եղա, հլը մի հատ թող գնա, պաշտոնյանները, վերևի աշխատողները գնան իրանց պոստը ստուգեն, իրանց պոստը բարդակա, ալկաշանոցա, անդեղ գնում են հանգստյան վայրը, հանգստանում են, իրանք չեն գնում, ծառայեն է, գնում են հանգստանալու, դրա համար մեր սոտքի սաղ պոստերն էլ հերթով գալիս են թուրքերը առաջ։ Դուք ձեր տղայի հետ վերջին անգամ երբ եք խոսել։ 7 ամս այլ է, չգիտեմ թե ինչքան այլ է, հուլիսի 2-ին։ Առավոտ 7-ին։ Իրիկունը այդ գիշերը 12-ից հետո է այլ է։ Խոսացել եմ, ինքը ինձ ժամերը չի զանգում։ Ինքը գիտի, որ ես զանգի վախենում եմ, գիտեմ պատ բան այլ է։ Ինքը դրա համար ինքը ինձ ժամերը չի զանգում։ Մի լուսը բացվել է, ինձ հետո ինքը ինձ զանգել է միշտ։ Իշտ ամեն օր ոնց էր վերջում որ խոսքը շատ լավ ուրախ զվարթ վերջ անգամ որ խոսացել եմ ասաց ինչ ես անում ասի զակատ եմ անում կամպոտներ եմ փակում ասաց համան ջան փակի որ կամ խնամ հետ համ ատեստավորման ինքը պետքա գնա ինքը մի տարվա զինվոր ինքը գրվել է 5 տարի պայմանագրային ինքը այդքան սիրմա զինվորական ինքը իր շորը իրան դուր էր գալ իր շորը ինքը սիրում էր Իսկ տանից գումար բան ուզում էր մեծ չափերի։ Պոստե, չէ, թոսուտի հավայի բաներ չխոսա, քանի կարեկան ասին աղջկա համար, գիտես էդ իմ շատ, կարողա չգիտեմ, իմ համար շատ անդուր բարեր ա դրանք, էկան ասին աղջկա համար, ասին պարտկերի համար, ի՞նչ պարտկեր, հիմա բոլորիս էլ պարտկում ենք, չէ, բոլորն, ես իմ տղեն ինձ գաղտնիք չի ունեցել, թող հավայի բաներ չասեն, աղջիկը համար ինքը կյանքում իրան չի խփի, կյանքում։ Բայց ով է դարկած առաջ քաշել աղջիկը պահը։ Ինձ իրան։ Հենց ռազմական եք ինձ ասել։ Իրանք որ եկան, ինձ տեսան, խոսացինք, ասացին որ ինչ որ աղջիկ իր անկերուհին փախել է, հետո որ բան եղավ, հետո իմացա որ ինչ-ինչոց, բայց իրանք ասում են ինչ որ անկերուհու պատճառով ա եղել, իր հետ դիրքում կանգնած դիտակետում հետ որ եղել է։ Ոնց որ ինքն է կողքից լսել, որ ինքը հեռախոսով խոսում է, ոնց որ այն տպավորությունն ա եղել, որ աղջկա հետ ա խոսում, սկզբից այդ վարկածներ, հետո ասում էին, որ ինչ-որ կասկա բրոնիկ անել է, ասել է, գնում եմ զուգարան, էսի պահի կոմոտ, բրոնիկ նկասկել, տվել է իրանց ու ասել գնում եմ զուգարան, բայց իրանց ոչ մի վարկած, ոչ մի ասածը, ոչ մի չի համընկնում։ Տվելա, գնացելա ու հետ չի եկել, ասում։ Հա, այսինքն ոնց որ գնացելա ու հենց այնտեղ ա եղել։ Բայց ես չեմ հավատում իրանց ոչ մի ասածին։ Ասա, որ ասել են Գոքորը։ Գոքորովա։ Սակասպանից։ Չեմ պատկերացնում, որ ինքը կարա նման բան անի ինքը իր կամքով։ Իրանք կամ դրթել են, որ ինքը այդ քայլին գնա, դրթապաճառը իրանք են եղել։ Կամ դիվերսիա եղել, ուրիշ ոչ մի բան ես չեմ պատկերացնում, ինքը ադեկվատ մարդ ա եղել, նորմալ հասուն կայացած, սառը դատող մարդ ա եղել, ինքը այն մարդը չի եղել, որ ընդունակ լիներ, որ նման բան կարար աներ, ինքը ընդունակ չէր տենց բան, ինքը մեծ կամք ուներ, շատ մեծ կամքի ուներ, ինքը տենց բան չէր անի։ Կանչել էին նախթելը 7 չտված, Նարեկիս հետ գնացել եմ ռազմական, ասում ես իմ երեխո Հակիշոր են եմ ուզում, ինձ ասում եմ ինչ ես անում, ես իրը հոտն եմ ուզում քաշեմ, այ հետ եմ ուզում, ինձ ասում են բանը, ինչ ասում եմ մի խոսքով, ես ինչ ասում եմ, իրանք ասում են դա դիր մի կով, իրանց պատասխանատուն, ուրա, իրանց պատասխանատուն, ուրա, Խիչի պատասխանատու տեղը, իրանց դիրքի տղեք հենց անձամբ այդ պոստի տղեքը, որի չել են, 14 օր մնաց է իրանց տունը, ինչի չեք անդուրս բացեցին, ասիմ ցավակցում ենք, չեն եկել, ծառայակիցները, այո, չեն եկել, իսկ ինչի չեն եկել, եթե ես մաքուր եմ, ես հաստատ կգնամ, եթե ես մաքուր եմ, ինչ չեն եկել։ Դուք մտածում եք ծառայակիցներից մեկն է խփել, թե ես չգիտեմ, ես ոչ մեկի մեղք չեմ առնում, բայց իրանք են, հենց թե մեծավորներից է, թե ով, իմ երեխուն խփել են,
իմ երեխեն ինքնասպան չի եղել։ Ես ինչ կարող եմ պատճառել։ Ինչը, որովհետև ինքը շատ ճիշտ խոսացող էր, ինքը չէ սիրում երկու երեսանի բաներ, ինքը չէ սիրում ռեալ մարդ էր ինքը, ինքը ինչ կար, ասում էր։ Ինքը կյանքում չէր ասի, «Էսի վեկալ որընձի լավն ա ես»։ Հիմա ես 20 տարեկան երեխուս 5 օր առաջ ճամփել եմ դեպքից, 28-ին հուլիսին։ Հա, 5 օր առաջ էր դամը։ 28-ին գնացել ա ու շատ ուրախ, շատ լավ։ Իսկ իմ երեխուն բերին, իմ երեխեն իրավոտով գնաց իմ երեխուն բերին։ Մի հատ էլ ասում են, որ ինքնասպանը եղը չեն ուզեցել շոր տան, թող իրանց տված շորի գումարը ես կփոխանցեմ իրանց, թող գան ես այդ փողը տամ։ Ուրեմն իմ տղեն երկու տարի ծառայել ա, երկու տարի, հուլիսի 7-ին դառնում էր երկու տարի, դե ուղղակի պայմանագրային էր երեխես գերը։ Իսկ որտեղ ա եղել կրակոցը։ Ոնց որտեղ։ Մարմնի որոշ մասնա գնացել։ Ես չեմ տեսել։ Ես դեից ասում եմ կզակի հատվածում, դե քրներից մտել եմ տեսել։ Քանի կրակոց ա եղել։ Չեմ իմանում ես։ Մի կրակոց ա եղա։ Իրանք ինչ ասել են, ես կրկնում եմ։ Իրանց ասածն եմ կրկնում։ Բայց ես շատ վիրավորված եմ զուտ այդ խոսքերի համար, որ դպրոցի վերջի զանգի մասին ա խոսքը։ Ես այդ վաղ տղա էի կործրել, ինձ հետաքրքիր չէր ոչ դպրոցի վերջի զանգ, ես գժանոցի գիշ չեմ, ոչ էլ մի բան։ Բայց ի վերջո իմացա, ով էր վերջինը զանգել ձեր մոտ։ Չէ, բայց քնի չէ։ Հեռախոսը ձեր մոտ չի։ Չէ,